Ողջույն։ Ողջույն։ Նոյեմբերի 15-ը։ 15-ն է։ Հա, ճիշտ է։ Հա։ 12 աստիճան, աշնանային լվովյան, լավ ուժեղ քամի էր մոտ մի ժամ, ժամ ու կես առաջ։ Բայց այդ քամին արևը բերեց։ Այո, շատ Շատ մռայլ էր առավոտվանից։ Մռայլ տխուր երկինք էր։ Խանջյանի վրա կանգնեցինք։ Այս մայթի վրա բոլոր գույները կան, նայ։ Կարմիր, դեղին, բաց կանաչ, մուգ կանաչ։ Ինչ ուզես։ Այնտեղ Սայաթ Նովա փողոցն է, էս էլ շախմատի տունը։ Այնտեղ էլ Լաբիա, ինչ է, ինչ։ Լաբիրինթ։ Հա, էլի։ Էն էլ կորտերն են։ Այնտեղ էլ Ինչ որ պետք է սաղ քանդվեր, նույն ձևի մնացել։ Հա, ճիշտ ես ասում։ Այնտեղ էլ համալսարանը։ Դե զբոսնենք։ Էս էլ, էս կողքն է։ Այս կողքը չեմ հասկանում, ոնց որ իսկականն է, բայց գույնը խի է ուրիշ։ Ինչի։ Էս գույները լավն են, էս սևը օրանժի հետ տուֆը։ Չէ՞։ Բաբաջանյանի ֆիլարմոնիայի դա բանն էլ է։ Չէ՞, օրանժ ու սև գույնի, հիշում ես։ Այն երկրորդ հարկի բալկոնը, երրորդ։ Այդ ստոլբաները էլի այդ գույնի են սա։ Հա, ստոլբաները, հա, բայց այս ներքևինը ինչ որ գույնը ուրիշ է։ Ստեղ նայի, առաջի հարկում մարդիկ են ապրում։ Հա, հետաքրքիր է։ Ասել են վայենկամատի բակը չի։ Ես ստեղ եկել եմ վայենկամատեն Սայաթ Նովայի կողմից մի վաղտ։ Երևի մեր ռայոնին էր Սպանդարյան, թե ինչ, չեմ հիշում։ Այս բակում կարծեմ եղել ենք մի անգամ։ Պատուհանը։ Իրանք են բացել էլի, տես կոտրել են, բացել։ Հա, վայ, ճիշտ ես ասում, կողքից։ Հա։ Նոր էլ լուսամուտ է դրած։ Այդքան անում են, գոնե դրսից է սվաղեին էլի մի քիչ։ Դե կանեն հələ երևի։ Շնոտ ձևի է։ Հա, եղել ենք մենք այս բակում, ես Հա՞։ հիշեցի, հա։ Դե գնանք այդ վաղտ։ Գնանք։ Այստեղ լիֆտ է, հա, հետաքրքիր է։ Որը։ Այս պատիեզդում։ Չէ, Անե ջան, պատիեզդն է։ Ուղղակի ապակիներ են, որ պատիեզդում մի քիչ լույս լինի երևի։ Թե չէ։ Չէ, պատիեզդ չի, ինտե բնակարան կա։ Բալկոն է ինչ որ հետաքրքիր, երկար լնայ։ Ինչ բալկոն է, չէ՞։ Որ առնի։ Էս Սպիտակը։ ճաղերով։ Դեղնավունը։ Հա, այն ներքևին է։ Հա։ Բայց ինձ թվում է կիսած են այս բալկոնները, չէ՞։ Այնտեղ պերեգորոդկա չկա մեջտեղը։ Չէ, չկա։ Հա, ինչ որ անհասկանալի է։ Սա էլ պետք է որ Էս են, էլի, են, որ երկրորդ հարկ է այնտեղ։ Բնակարանների, չես տեսնում, ինքը ցածր է ավելի։ Էս ինչ շենքն է էլի, որ բան, երկրորդ հարկում է։ Չէ, Անետ, այդ շենքը Սայաթ Նովայով Վահագին այն կողմը։ Այդ շենքը ես լավ գիտեմ, որտեվ գնացել եմ։ Բայց Արմեն, սա ինչի ասեն ցածր բան, մեջտեղի այդ քո ասած բալկոնը։ Չէ, մամ, մի խոսքով ստեղ ես բան չհասկացա։ Եթե սա պատիեզդ է, այն ինչ բնակարան է այնտեղ։ Տենում ես։ Տեսնում եմ։ Լավ, գնացինք հանելուկային շենքը։ Բայց նա դրսից հետո նայեք, որ շենքը այդ ինչ էր։ Ինքը դրսից է պետք է ցույց տա բան լինի, էլի, Երևան։ Հա։ Բայց այնտեղ ինչ որ լավ այգի է, կարող է մի հատ նայենք։ Որտե՞ղ։ Այստեղ լիքը ծառեր է։ Գնանք։ Ասիչ քաոս է, հələ մի հատ նայ։ Ինչ ես։ Սա քաոսը քիչ է, հələ այդ խողովակներն էլ լցրած։ Էս Ինչ է, հին ինչ-որ բանը քանդել են, բայց այնտեղ էլ նորն են կառուցել։ Հա։ Դա։ Մեկը կցակառույցներ ա, որ լնայ վերևները։ Սա կցակառույց է։ Հա, այ մարդ, էս ինչ է։ Էս այդ լավ աբլիցովկա արած շենքն ա, էս, որ գեղեցիկ երեսապատած էր։ Այնտեղ էս Ստեղ էլ էլի, հələ նայիր, մարդ նայում ա, մի տեսակ վախենում ա այնքան։ Շենքերը ուռել են։ Շատ բան, неуютный ա Հա։ նայվում։ Ոնց որ ուռուցքներ ելնի, չէ՞, շենքի վրա։ Լա, այս մի կցակառույցը ինչքան է։ Որը։ Այսինքն սա էլ ա նույն Դե, ձևի, հա։ Սա ավելի հզոր է, այս հեսա այն կողմից որ նայենք, թե նույնն է, ոնց Չէ, որ նույն բանի վրա են։ Նույն գծի վրա են եկել։ Գծի, հա։ Հա, այս էր այգին, հա։ Մի հատ ծառով խաբեցին ինձ։ Պուլպուլակով։ Դե էստեղ լավ զոնա է նստելու, բայց Սա հիշատակ է ինձ թվում է, ինչ որ մեկին։ Լավ թվում, հա։ Գնանք, գնանք, տեսնենք, մոտիկ գնանք։ Այս ламինատը դիմանում, հա։ Կասա։ Դու կարդա, ես կամերան չեմ փոխի։ Հասկանում, գիտես։ Թասարին։ Թամարին, սիրելի մայր Թամարին։ Հա։ Էս էլ ինչ որ բարդ բան ա, կառույց ա, չէ՞։ Աստիճաններով, բանով։ Այս Թամարին, ուրիշ բան չկա գրած։ Հա, լամինատը սրա մասին էիր ասում, սա լամինատ չէ, Ռենետ։ Այս սպիտ բաց գույնը, ի՞նչ ա բա։ Բան է, էլի։ Հա։ Հա, այդ լախ ա, բայց մի քիչ բարձր որակի։ Այս ամեն ինչով ինչ որ վարսավիրի տպավորություն ա թողում, բայց Տես, այս սա շենքի շարունակության, Պարմեն, այդ հարգը կա, էս էն ա, ինչ որ դու ասում ես, որտեղ մենք արդեն խորացանք ահագին։ Հա, այդ բանը, բալկոնը։ Բալկոն չի, դա երկրորդ հարկ ա։ Թե պադվալ էր, թե наоборот երկրորդ Դե հարկ էր։ չգիտեմ ինչ ա, բայց դուրսը կոնկրետ բալկոն ա, Անահիտ, երկար բալկոն ա, ոնց որ, ասենք, սանատորիներում առնում։ Թե հետևը ինչ ա, կարող ա ստեղ էլ կա, բայց էս այն շենքը չի։ Բայց սենց գնում է Որ դուրս գանք Սայաթ Նովա, Այս վարդագույնը արդեն ոնց որ թե այդ նոր կառուցված շենքն ա, այն որ քանդեցին։ Կարծում ես, չէ, Անահիտ։ Չէ։ Լավ, հեսա դուրս կգանք Սայաթ Նովայով կգնանք, կպարզենք ինչը, ինչոց ա։ Չէ, այս բալկոնը հա շարունակվում ա, այդ է։ Հա, ճիշտ ա։ Իմ ասածն ա։ Հետաքրքիր ա։ Էս հիմա փաստորեն մենք Սայաթ Նովային զուգահեռ գնում ենք։ Այո։ Հիմա ստեղից Շատ вообще էս բակում կատարում են։ Այնտեղ նայ։ Ոցին։ Էս էլ մի հատ նկարիչ կար, է, Կիրիկո։ Այո։ Ոնց որ դրա նկարներից լինի։ Այստեղ արդեն այդ բալկոնն էլ են փակել։ Հա, դե այս մասերը սա փակած է, այս Հա, ճիշտ է։ կառուցվածքները։ Ճիշտ է։ Մասը փակ է։ Դե Այն մեկը, հա, Աշա կարող է դու ճիշտ ես, որտեվ այն մեկը արդեն բանն է, էլիտար շենքեր, հիշում ես։ Հիշում եմ։ Սովետի վաղ սարքեցին։ Այսքան Այնտեղից դուրս կարան գանք, այ բաց է, տես ոնց։ Այսքան շուտ հասանք ստեղ։ Դե հոգին եկանք։ Ես ինչ։ Այնտեղ ինչ որ փողոց ոնց որ մոխրագույնը։ Ինչ մոխրագույն։ Այ այդ շենք է այդ բետոնով արած։ Ինչի նման է։ Հələ նա ինչ երկար է։ Հա։ Ոնց է բանդ էլ լինի կամ հիվանդանոց ինչ որ տենց։ Ավելի ճիշտ բանդի է նման։ Մոխրով, հա, ինչ որ շատ երկար է մարդ։ Այ գնանք այն կողմից նայենք այդ կառույցը։ Ասել այդ կոմունիստական էլիտարը։ Դե հա։ Հա, էլ։ Մուտքն է դուրս։ Էս ինչ որ լեզվի կենտրոն էր այստեղ ժամանակին, այնտեղ։ Էս ինչեր ես հիշում, Անահիտ։ Հա, հիշում եմ։ Հիշում եմ, որտեղ այն իմ աշակերտներն այստեղ էր աշխատում։ Հա, տենց բան կար։ Հա, դե։ Այս չեն արել։ Ու Աստված։ Մի հատ եկել են առաջ, հետո սա ավելի է եկել առաջ։ Կենտրոնն է, ոնց կլինի, բաց թողնեն սանտիմետրերը։ Ֆոնդ Վերականգնող էներգետիկայի և էներգախնայողության հիմնադրամ։ Ինչ-որ բարդ բան էր։ Լավ, գնանք այդ մոխրագույնը պարզենք։ Գնանք։ Բա ուր է լեզվի կենտրոնը։ Դե երևի հանել են։ Վերացել, ասել, երևի։ Որոշեցին էլեկտրոէներգիա խնայեն լեզվի տեղը։ Էս է այդ մոխրագույնը, ստեղից է սկսում։ Տուպիկ է, չենք կարա դուրս գանք այն կողմը։ Շանկոп Չնայած շենքը։ աստիճաններ կան այստեղ, նայ։ Շատ անկապ տեսքի կառույց է, չէ՞։ Հա։ Այնտեղ էլ բանը փակ է։ Էս արդեն բան է, Կաֆկա է էս մեկը։ Կաֆկայի բան է սա։ Մի խոսքով սյուրռեալիստական աշխարհ ենք ընկել, Անահիտ։ Էս մեկը նենց ինչ-որ մանկապարտեզի տեսք ունի, չէ՞, էս գույնավոր։ Այդ բաները, Հա։ փայտերը։ Այնտեղից նայում եմ, կա անցում, այն կողմից որ մտնում։ Չէ, չէ, ինչ անցում այնտեղ։ Այնտեղ այսինց որ գնանք, նայ էս աստիճաններով։ Հասկացա, էս աստիճանը ինչ որ բան է, թակարդ է։ Կամ էլ են դռնից Կամ են։ այնտեղ է, կամ էս կողմը, էս մայթ։ Չէ, սա լրիվ փակ է, Անահիտ, այնտեղ ինչ որ տրանսֆորմատոր է դրած, ես իմ ինչ է։ Դե պետք է անկյունը թեքվեի։ Գործ չունես, Անահիտ։ Կոլումբն ես գլխից դառը։ Հա, դե էս գույնավոր բաները մանկապարտեզ է նշանակում երևի։ A կետ C կետ E։ Անգլերեն էլ A C A։ Այնտեղ էլ փոքր տառերով գրած ա ներքևը, մի հատ մի րոպե բարձրանամ կարդամ։ Ասում այդ շենքը ոնց այն կողմից կարելի է դուրս գալ։ Էս ուժեղ հետաքրքրել ա քեզ, հա, Դե շենքը։ բա չիմանանք ինչ ա։ Մի վայրկյան ես անջատեմ գնամ այն տակը կարդամ ինչ ա գրած։ Հա, նախ A, չէ, C ա, A, C, E։ Ստեղ գրած ա սովորիր, բացահայտիր, ստեղծագործիր։ Ինչու մանկական կենտրոն ա։ Հա։ Ինչ որ լուրջ բան ա։ Դե մտածել են, այսքան շինություն կա, մենք էլ խցկվենք, էլի մի բան ստեղծենք։ Օգտակար բան էլ մենք անենք, հա։ Այս շենքը նորմալ տես ներսից, ինչքան նորմալ ա, էլի։ Դե կցակառույցի տեղ չունի առանձնապես։ Չնայած այն կողմերը ինչ որ կպել են մի բան։ Որտե՞ղ։ Այն մասը էլի, այնտեղից հաստատ դուրս գալու տեղ կար, սաղ փակել են։ Արի ստեղ կտենաս քեզ։ Հա, այն Զաբը, հա, հա, հա։ Հա, այդ հա, չի, բայց ես այս շենքի մասին եմ խոսում։ Այն կողմը արդեն Բայց ոնց են կարում, սենց մուտքը լրիվ ծեփել, էլի։ Չուզես կարողանում էին։ Գնանք այդ քո շենքը պարզենք, թե հանգիստ թողենք այդ Բայց շենքին։ որտեղից գնանք։ Դե ընդ միտեղ Լավ, էս Սայաթ Նովան ա, այն մյուս փողոցը ի՞նչ ա։ Այնտեղ մի հատ ինչ որ փողոց կար, ճիշտ Հա, ասած։ այն երգչի փողոցը, չի։ Չէ, Անե ջան, երգչինը Սայաթ Նովայից ներքև դեպի Թումանյան ա գնում։ Հա, ճիշտ է։ Բայց դու ճիշտ դուրս եկար, գիտես, սա այն պատշգամբով։ Իհարկե, այդ շենքն ա։ Ես չէի պատկերացնում, որ այդքան երկար ա ինքը։ Հետ ենք գնում, թե Սայաթ Նովա ենք դուրս։ Դե չգիտեմ, այդ շենքն ես ուզում։ Շենքը այս կողմից ոչ մի ելք չունի, այդ պետք է դուրս գալ դուրս ու մտածել ոնց կարելի է այդ կողմից գնալ։ Դե գոնե մեկին հարցնենք, այդ ինչ ա։ Չէ, հեսա անա, այստեղ կա, արի։ Այստեղից կա, բայց այն կողմը պարզ չի։ Փակ ա, բաց ա։ Բարև ձեզ։ Դուք ստեղ եք ապրում։ Չէ։ Չէ։ Այս հանելուկային շենքը ուզում էինք իմանայինք ինչ ա։ Այն կողմը։ Ոչ մի կողմից դուրս Հեսա Անահիտ, ոնց ոչ մի կողմից։ Դուրս եկանք մոտը։ Ինձ թվում է գարաժների համար հենարան ա ուղղակի սարքած, որ Գարաժներ են անում, Իա, քանի հարկանի, ոչ այո, պատուհաններ են, պատուհաններ են։ հա։ Է պատուհանի ցածրությունը չի նշանակում պատալոկ բան պետք է ցածր լինի։ Այնտեղից հլա փորձենք։ Աշունը։ Օրինակ շատ հին ա, նայ այդ բալկոնը ժանգոտված։ Էս էլ նայ ինչ լուրջ ժալյուզիներով փակած ա, ինչ որ հիմնարկ ա, ինչ ա երևի։ Էս էլի Խանջան են գնում։ Հա։ Այստեղ փակ ա։ Էս ուր բերեցիր, Անահիտ։ Դու ասացիր այստեղից կարելի ա դուրս գալ։ Ես է քո խելքին ընկա։ Մեքենա չկանգնացնել, էլ ուր ասତେ մեքենայի տեղ։ Էն Պատժեզդից Խանջանն ա երևում։ Հա։ Վայ, էս կողմից նայ, էլի էս շենքը ինչ կլոր։ Հեսա թեքեմ մերոնք էլ տենան։ Մենք տը տեսանք։ Դե հա, այնտեղից է կարանք դուրս գանք այն կողմ արդեն։ Հələ նայեք, անսպասելի կլոր։ Լավ, հələ մի հատ սենց մի քիչ էլ գնանք։ Իսկն արել էին գոնե քարով էլ բան անեին, էլի։ Է։ Քարե պատեին։ Թե չէ, ինչ բետոնած։ Սա վաղը ինչ արագ-արագ արել են քարով։ Այս ցեպը ատե դրած, բանը արած։ Այնտեղ էլ այդպես ցեպ, չէ՞։ Չէ, ստե բաց է, բայց այս Խանջանի վրայի շենքերն են։ Չէ, ստե պրծավ, Անահիտ։ Ինչ է։ Շենքը։ Կարացանք, հա, դուրս գանք։ Չէ։ Լավ, արի սենց գնանք, հələ տեսնենք։ Բայց մի մարդ որ հանդիպենք, հաստատ կիմանա այս ինչ շենք է։ Հələ նայ, Սառնենք։ ստեղ մեծ դարպաս է, մեքենա է մտնում։ Այս կողմից Այս շենքի բակը որ մտնենք, այս բարձրահարկ, այս շենք, հա։ Որ ինչ, ասենք մտանք, ինչ պետք է լինի այնտեղ։ ԿԳԲ-ի շենքը չի սա։ Ինչը։ ԿԳԲ-ի շենքը չի։ Չէ, ԿԳԲ չէ, բանինն է։ Էն մյուս մինիստրությանը էլի։ Որ։ Հələ մի հատ էս տղեքին հարցնենք, կարող է իմանան։ Չէ, ասեն դու հիմա պաշտպանում ես։ Ես դեռ չեմ որ բան։ Հա, պարզեցինք։ Ինչ էր։ Հա, փեդեր։ Չէ, սա էլ է անվտանգության շենքը։ Չէ, Անահիտ, սա բանն է։ Ինչն է։ Ներքին գործերի նախարարությանն է այս բարձրը։ Հա։ Հա։ Ինձ թվում էր ԿԳԲ-ի շարունակությունն է։ Չէ, չէ, ինձ ինչ որ ԿԳԲ-ին է այդ մոխրագույնն էր պարզվեց։ Իսկ սա, չէ, սա Դե հեն է, ԿԳԲ-ի շենքը հեն է։ Դա չլավ ասում ես, հələ մի հատ էլ ասում, ինչ ասում։ ԿԳԲ-ի։ Չէ, ԿԳԲ ասես։ Հա, ես ԿԳԲ եմ։ ԿԳԲ։ Արի, էս աստեղ գրած է, տես որ ոստիկանություն է սա։ Լավ գործ ունենք։ Ինչի մեզ ընդեղ։ ՀՀ ոստիկանության Երևան քաղաքի վարչություն։ Էս էլ են սովետական որմնանկար են ասում սրան, թե ինչ։ Գիտեմ։ Բարիլիև խութ ֆոնդով որ լավ։ Է, ուրեմն լավ չգիտեն, երևի իրանցն է всё-таки։ Ինչ որ, հա, այն հետևի, այն բանը, սեռին, հա, ինձ թվում է, ինչ ԿԳԲ։ Դե ես էլ էի սա ԿԳԲ ասում, երևի իրանք են տենց մտածում։ Հա։ Հազիվ դուրս եկանք Խանջան, այ մարդ, տեսու բերեցինք մեզ։ Գնացինք։ Վերարկուի թևից դուրս էր թռե, Անահիտ։ In fabric, in project, սա իննովա։ Դիզայներական կահույքի խանութ սրահ։ Այդ ինը մեկ էլ նկատել եմ բաներին ա ալնում հաճախ։ Հյուրանոցներին, չէ՞, ինը ալնում գրած։ Չեմ հիշում։ Էս ինչ լավ հին, չէ՞, ոճի նստարան ա։ Նստենք մի քիչ, շատ մանեկանք։ Արի մի քիչ նստենք։ Արի էն մեկը էլի, սա մի քիչ ցածր ա մի տեսակ, էն մեկը ոնց որ լավ ա ավելի։ Լնայ։ Նա ուղղակի մայթի վրա է դրած, սա մայթի ներքև է։ Հա, էլի անդուր է, Բայց ինչ որ նույն փոսի մեջ է բարձրությունը, հա։ դրած մի տեսակ։ Էս ինչ լավ գույներ ա պադյեզդի մոտ։ Հետաքրքիր է, այս ակացիաները, եթե ակացիա է։ Դե Սալվին գրեց, որ հա, ակացիա գրեց, шеф по деревьям։ Բայց ինչ հետաքրքիր բույս է, հələ նայ։ Հա։ Սալվին պադպոլկովնիկի կոչում չտանք, բաներով։ Ինչի՞ ավելի բարձր է։ Բույսերով, որ աճելու տեղ ունենա։ Специалист по деревьям, по растениям, էլի շեֆ։ Տենց լավ չի Սպեցիալիստ։ Ճիշտ է, շեֆը մի տեսակ է։ Կներես, Սալվի ջան։ Դե նստենք, հա։ Հա, նստենք։ Ահա, սենց տեղ նստեցինք։ Այնտեղ շախմատի տունն է։ Այս փոքր ավտոբուսները, բայց քիչ են, չէ՞։ Քաղաքում։ Իրանք բանը, հա, Մռավյանով կամ Ալիկ Մանուկյանով, էդ ա իրանց մարշրուտը։ Մասիվից էլ կա մի հատ, էլ է սենց գալիս ա։ Բայց էդ լավ ավտոբուսներ չեն։ Չէ։ Սև ծուխ են բաց թողնում։ Էս մարշրուտկա է, Արմեն, ավտոբուս չի։ Չէ, ես մարշրուտկայի մասին եմ ասում, ես էլ զարմացա։ Ծուխ որ ասացիր։ Իրանք ուրիշ տեսք են։ Մենք դուրս եկանք, հենց լաբիրինտը նկարեցինք, նենց որ մեքենայի տեղը կորցրել ենք, հայեր։ Այն կողմն ա ինչ-որ միտեղ։ Լավ, հեսա նստենք, մի քիչ հանգստանանք, կգնանք։ Հետաքրքիր է, այս համալսարանի շենքը ես չէի նկատել, որ սենց դեպի վերև ինքը նեղանում է։ Թեքվում է։ Հա, աստիճանաբար է։ Ասենք Զվարթնոցի նման, բայց կլոր չի, էլի։ Ստեղից ակնհայտ երևում է։ Էս телевышка-ն, հեռուստաաշտարակը, զարմանալի էր, երեկ ուզեցա նկարեմ, լույսը չկար, Անահիտ, ինչ որ վերանորոգում էին արել, անում, ինչ էին անում։ Բայց դրա նախորդը ուր է։ Հա, անընդհատ կար։ Բան էր։ Ուժեղ դեղին էր։ Հա, սիրուն էր, գծեր էին նենց, էլի։ Լավ էր։ Այ այնտեղ այդ ոստիկանության շենքն ա, Անահիտ։ Այո։ Ու այս ֆասադի հետևը այդ սաղ սյուրռեալիզմն էր, որ մենք տեսանք։ Չէ, ես կանգառում չէի կանգնել, ուրիշ տեղ էր, այն կողմն ա երևի։ Ստեղ կանգառ ա։ Ոնց էլ կանգնել են կանգառում։ Ճիշտ ա, դու ասեցիր, ասեցիր։ Չնայած երևի նախկին կանգառ ա, ինչ-որ համար բան չկար գրած ոչ մի։ Նախկին էլի կարող ա։ Ահա, հեսա եկանք էս լավ շենքը, գեղեցիկ։ Այստեղ վարձով են տալի 124 քառակուսի մետր։ Երևի ուզում են դառնա ինչ-որ խանութ կամ ինչ, հա։ Ո՞վ ա ստեղ ապրել, Հենրիկ։ Խաչատրյան։ Հա, էդ էն բանն ա։ Դատախազը, չի։ Չեմ անում։ Կարծեմ նա է, հա։ Որ սպանեցին։ Հա։ Հիշում եմ, հա։ Որ մեծացնես կերևա։ Իրեն չի գնա։ Այսենց, հայեր, կարծում եմ դուք ավելի լավ եք տենում մեծ էկրանի վրա։ Համենայն դեպս Հանրապետության գլխավոր դատախազ։ Հա, գլխավոր դատախազ ա գրած։ Մի հատ էս կողմ էլ որ բերես, վերջի բառը, չէ, վերջի բառը տեսնեմ։ Այո, դատախազ։ Հենրիկ Խաչատրյան։ Իրան կարծեմ սպանեցին։ Ինձ պատեզնում, հա։ Որ թվին։ Իրոք։ Ասեմ ում վաղ։ 98-ից։ 27 թվից։ 27 թվին ծնվել է, 98-ին։ 98-ին ով էր։ Քոչարյանը։ Հա։ Նե։ Մեր վիրավոր մեքենան գտանք։ Էս էլ է անտաղանդ դուրս եկած կառույցը։ Խի սենց եղավ էս կառույցը։ Դեստեղ ինչ-որ Անտեր մի տեսակ։ Սա հասնենք այնտեղ գրած կար մի վաղ, ինչ ա հիմա, բայց ինչ որ տեղ անել են, գիտես։ Խանջան Սայաթ-Նովա խաչմերուկ։ Հա։ Էս աստիճաններն էլ սա կիսաջարդած, կիսա Մենակ աստիճանն ա, ամբողջ շենքը ջարդը տարած։ Այս Սայաթ-Նովայի, այ մարդ, էս գործը ափսոս ա, գոնե սա ինչ որ մի հատ։ Սա պոկել են։ Գրվածը հանել են, տես։ Հա։ Բայց ինչի։ Ինչ իմանամ։ Վանդալիզմի նման։ Այս շենքն էր, այստեղ էր մեկը։ Այս շենքն ա, Հա։ Անցնենք այն մայթ, որ այդ պադվալով շենքը լավ երևա։ Ես քեզ լավ գիտեմ։ Ես հələ մի րոպե զանգեմ Լիլիին, բան եմ, հա։ Վազեցինք։ Չէ, հա, 30 վայրկյան ա։ Է, բոլոր 30 վայրկյան վազելը անպայման չի, չէ։ Լե 15, 14, 13։ Կոմպ, շոպ, շոպ, շոպ։ Վարսավիրանոց։ Ինչ ա ուզում կառնեմ գրած ա, բայց ինչ։ Ես մի բան, Կը ինչ։ մի բան կառնի էլի։ Էս էլ Art of Beauty։ Հասկացա՞ր, Անահիտ։ Ոնց են քարտեզով պետք է նայի, հարցում ա Խանջյանը ո՞րն ա։ Հա, էլի Անահիտ, էդ շենքն ա։ Ինչ տոչնի ասեցիր։ Բա ես խի եմ կողմ հիշում։ Պրոստը իմ հակառակն ես հիշում միշտ։ Դրա համար։ Հակառակորդս ես։ Ես թե դու։ Դու։ Ինձ համար դու, քեզ համար ես։ Up zone, հա, ստեղ սաղ կոմպերի խանութներ են, հա, ոնց որ։ Շենքը ոնց ներսից էր փնտի տեսքի, Նյու Յոթնի դրսից էլ ա շատ վատ տեսքի։ Հələ իրան վերանորոգել էին մի պահ։ Էս շենքը։ Հա, ինչ որ դրսից աբլիցովկա, բալկոններն էին, ինչ որ։ Ա, հեն ա, էլի, այն հարգը տենում ես սենց բան, էդ էլ հենց այդ պիրիլեքն էր։ Նայ, դու նայ, ինձ մի ցույց տուր։ Red Store։ Յա։ Հələ Դե մտնեմ մտի։ հարցնեմ մի հատ։ Լավ, ես մի հատ անջատեմ մի րոպե։ Դու հիշում էիր, որ ստեղ կա։ Չէ։ Գաղափար չունեի։ Չէ, չունեին, բայց խորհուրդ տվեցին։ Վիդի։ Վիդի էր կոչվում։ Երկու խանութ են կողմ աստիճաններով։ Հա, հեսա, Վիդի։ Փակացնի ներսից ապե։ Դրա համար իրենք չեն լսել։ Այս էիս ասում միասին ապե։ Դե իրենք որ խաղում են, Հա, բայց ինձ ֆիրմինն է պետք է, ես իմ ինչ է։ Apple-ի Բա ուր է մուտքը էս խանութի։ Էս փակ է։ Փակ է, հա։ Վիդի computer։ Լավ, գնացինք, փակ է։ Բայց ստեղ լիքը կա, արի մի հատ էստեղ մտնեմ։ Լավ, դու նայ, ես Չէ, հեռախոսը ծախել։ Արի, ստեղ նստարան կա, կնստես։ Հա, լավ, մտնելուց ցույց տվեցի, չէ, խանութը ոնց որ։ Մի հատ ինչ-որ բան առանք։ Ինձ ամենաշատը արագությունն էր հուզում, դրեցինք, ստուգեցինք, ոնց որ նորմալ էր։ Մենակ մի բանը դուրս չեկավ, որ չինական է, բայց Դե էլի չեղածից լավ է։ Դե տենանք, եթե ախր գիտես ինչ է, այն նախորդները աշխատում, աշխատում էր, մեկ էլ սկսում են չաշխատել։ Դավիթ ասում է, այդ Apple-ի ծրագիրը բան է անում, էլի, վիժում է։ Էս նոր բան է, Անա, այդ նայ։ Bosch։ Չէ, կառույցն է նոր։ Չէ, սա Էն Արմեն զիգզագն այս ադայից տան տեղն էր, չէ՞։ Հասկացա, այն զիգզագը հին է, բայց սա նոր է։ Bosch какой-то։ Պատերից չի ասի, որ նոր է։ Խի որ։ Չուր այն կողքի պատը արդեն կեղտոտված։ Այս պատի վրա էլ մոզաիկա են նկարել, չէ՞։ Ահա։ Մեզ բակն է մի բակ չի, բայց ավելի լավ է էլ չմտնենք, հա։ Հերիքա բակերով թափառենք։ Անայդ, հələ մի րոպե մի հատ ստե մտնենք, հա, Bosch խանութը։ Հա։ Ինչպես Bosch։ Չէ, մեր ուզածը չկար։ Մերը փոքր է լվացքի մեքենան, այնքան հին է, որ Արդեն ասում է 2005 թվից այդ փոքր մեքենաները չեն արտադրվում։ Հա, բայց քիչ են արտադրվում, հարմար բաներ։ Որ հավայ բան է։ Դե հա, մեզ համար շատ հարմար է։ Վայ, Անայդ, էս զիգզագ չի։ Չէ, զիգզագը Չարենցի վրա է տեղափոխվել, այստեղ զիգզագ չկա էլ։ Լավ, չկա, բայց որ շենքում էր էս։ Էս շենքն էր, հա։ Էստեղ էր էլ իրանց տունը սեփական։ Թե էս էր всё-таки, կարող է ինչ-որ ձևափոխել են ուղղակի։ Նե։ Չգիտեմ, արդեն Այ ինչ է նշանակում, շուտվանից շենք եղել Սայաթ-Նովայի վրա։ Ինչ է գրած? Spa Center Միլանը։ Միլանը։ Միլանը, այո, այնը։ Միլանը այդ Միլան քաղաքի մասին չի, չէ՞, ինչ որ Անունը Միլանը։ Հա։ Միլանը, Միլենը, ինչ անուն ուզես կա։ Միլենը գիտեմ, բայց Միլանը կա։ Հա, այս փողոցն է։ էլ կա։ Ճիշտ է։ Դե կարող է այդ կրճատ վարիանտն է Միլանայի։ Ես կարող է։ Ավտորում։ Էս էլ է ինչ-որ նորություն։ Բայց էստեղ Արմեն։ Էստեղ ինչ-որ կաֆե էր, ես լավ հիշում եմ։ Ավտո Import Company։ Այ այս մասում կաֆե էր։ Բայց հիմա չկա փաստորեն։ Մի րոպե պտտեմ, հա, ինչ որ ես էլ հիշեցի տենց մի բան։ Ճիշտ ես ասում։ Իսկ այդտեղ զիգզագն էր, հա։ Հա։ Այդ տղան երևի զիգզագում է աշխատել, որտեվ ինչ հարցնում ենք, ասում էր, մի հատ զիգզագում նայեք։ Դու իզուր չես մտնում, կարող է նորից ստացել են այդ գերմանական ֆլեշկայից։ Դու չէ, ամեն անգամ հարցնում եմ։ Երբ ես ամեն անգամ, վերջի անգամ երբ ենք մտել այդտեղ։ Բայց իրանք նենց անհույս Ձենով են հարցնում, ես հասկանում եմ մտադիր չեն բերելու էլ։ Պատասխանում։ Հա։ Էս է Այս էր փողոցը, հա։ Շարատալյան։ Չէ, Շարատալյան չի։ Խի որ։ Դե արի կարդանք։ Ես այդ անունը միշտ մոռանում Մի եմ, րոպե բայց այդ սպասենք, Շարատալյանը թող չի։ Սիվիլ Վանյանները ստավկեքը անեն նոր։ Ես ասում եմ Շարատալյան, դու ինչ ես ասում։ Ոչ, ես ինչ-որ Պետրոս, թե Պետրոսյան, այ տենց ինչ-որ մի բան եմ հիշում։ Ավագ Պետրոսյան, Այո։ այ ճիշտ ես ասում։ Տարվեցի, ժողովուրդ, տեղում տարվեցի։ Մի անգամ ես սխալ դուս եկա, այն է ստավկա արեցին մարդիկ ու տարվան։ Այո, Ավագ Պետրոսյանն է։ Ստեղ ֆոտո էր, հիշում ես։ Հիշում եմ։ Ես լավ եմ հիշում, որտեվ մի հատ է Ռուդիկի մեծ Ռուդիկի նկարը կար ֆոտոները, այո։ Սպարտակի դերում։ Բա, այն ինչ գույնավոր։ Հա, այդ Վեգայի սախ մուտքերը տենց են, հա? Այդ Հա, Կոմիտասի հա, վրա էլ տենց է տեսանք, չէ՞։ Բայց այս կամերան ինչ-որ Դու մտի հարցրա էլի, ես կամերայով չմտնեմ էլ։ Տիպո Միլանո ա, չէ՞, այդ ամբերը, դե Միլան պատվիրում ինչքան կդեն։ Արում մտնում ես դրանց խանութները, Անայտը աչքից ինչ-որ բան է առնում։ Մտավ հարց տալու։ Էս անկյունայինն էլ հիշում եք, կոնյակի գործարանի կոոպերատիվ շենքն է։ Ասում է նորը ստեղ էր 5 րոպե առաջ։ Այո, զանգ տվեց, ասեց մի 10 րոպեից կմոտենամ։ Ես էլ ասացի, չէ, մենք երևի գնանք արդեն։ Ու բանը, ինքը հիմա ավելի շատ առաքումով է զբաղված, ասեց։ Ծաղիկներով, չէ՞։ Հա։ Ինչ առաքում։ Դե այդքան մանրամասը Հա, չհարցրեց։ ուղղակի առաքիչը, հա։ Այս լույսերը անջատեցին։ Այո։ Ոնց էին ասում, լույսերը տարան։ Տարան, հետո բերին։ Դե որ տարան, հայեր ջան։ Մենք էլ հրաժեշտ տանք։ Անայդ ջան։ Ուզում ես նստի բերեմ մեքենան, ուզում ես Բա ուր, ոնց է, ասում ես չի կարելի թեքվել ստեղից։ Այնտեղ պետք է կանգնեմ, վերև գնամ։ Նալբանդյանը չեմ կարա իջնեմ, բայց Նալբանդյանով վերև կարա։ Է, բա ես ստեղ նստում եմ, հետո ինչ անեմ։ Դե գնանք Այստեղի այն մայթ։ լույսն էլ շատ երկար է տևում, կարող է չհասցնեմ, դու գաս ու ես։ Օ, Ահա, լույսերը բերեցին, լույսերը բերեցին։ Տարան բերին։ տվին։ Հայեր ջան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ, Ստեսություն ձեզ։ առողջ եղեք։ Եվ Այո, մնացեք խաղաղությամբ։ միշտ առողջ։ Ու խաղաղություն տիրի, բացի նրանից։ Էս էլ զիգզագը, չէ, զիգզագ չէր, Վեգա իրա շենքը ու մուտքը խոստացա ցույց տամ։ Էս էլ մեր Անահիտը, տեսչում ձեզ։